գիտեմ, կարող եմ, կանեմ։ Գիտեմ, որ հոգնել է կուրճացրած խոստումներից։ Գիտեմ, որ շատ լսել է կու փոխարենը քիչ տեսել։ Գիտեմ, որ դա բերում է հավատի կորստի ինչպես երկրի, այնպես էլ սեփական անձի նկատմամբ։ Սակայն հավատից ու հավատով են ծնվում նոր գործերը։ Հավատանք, որ փոխենք։ Հայաստանի Հանրապետական Կուսակցության Շիրակի մարզային խորհրդի ղեկավար, Գյումրիի քաղաքապետ Վարդան Ղուկասյանը Վարդան Աճեմյանի անվան պետական դրամատիկական թատրոնում Հանրապետական Կուսակցության ակտիվի հետ կայացած հանդիպման ժամանակ նշեց, որ ինքը հավատում է, որ ազգային ժողովի պատգամավորության թեկնածու Արման Սահակյանը կարող է փոխել եւ Գյումրիի ու գյումրեցու դարդ ու ցավի մասին բարձրաձայնել խորհրդարանական ամբիոնից։ Քանի որ դալիճում շատ են ազատամարտիկներ եւ երկրպաններ, ես հարցում եմ, որ այս մարդկանցից ոչ ոքը պատերազմի ժամանակ չի մտածել, որ Ղարաբաղը իր հողը չի կամ Ղարաբաղը իրեն հարազատ տեղ չի, այլ ընդհակառակը քանդած տները ծողե գնացել են պատերազմի եւ դալիճում մարդիկ կան, ում ողջիներն են զոհվել պատերազմում։ Այսօր փառք Աստծո, պատերազմը հաղթանակած ենք, բայց եկել է ժամանակը սեփական երկիրը կառուցելու եւ շնասնելու, եւ իմ համար որևէ Հայաստանի քաղաք կամ գյուղ չի կարող լինի օտար, կամ ես ընդեղ ինձ վազգամ համարեմ, որ իմ տանը չեմ։ Ես գտել եմ կարիք, որ Գյումրիում առաջադրվում մեծամասնական պատգամավոր, եւ իմ բիզնես փորձը, իմ հաջողությունները բիզնես ոլորտում ինձ հույս եւ հավատ են ներշնչում, որ իմ պատգամավորության տարիներին կարող եմ մեծ գործեր անել Գյումրիի համար, անանդ որ ինձ աջակցում է Վարդան Ղուկասյանը եւ Հանրապետական Կուսակցությունը։ Ես եթե խորը հավոսված չլինեմ, ոչ կարողանամ հիմա ձեզ ավացուցել, թե ինչն է պատճառը, որ մենք պաշտպանենք Հանրապետական Կուսակցությունը կամ Արման Սահակյանին, խնդրում եմ հետագայում ինձ եք ձայն չտա։ Եվ ասում եմ, թե գիտեք, դա իր սեփականությունն է, իր սեփականությունն է։ Եվ իր երեխաների համար է ներդրում անում, ոչ խաղում է, դա քաղաքապետարանի մեր բոլորի սեփականությունն է, ստադիոնը։ Արման Սահակյանը ոսկե սարեր չի խոստանում եւ հեքիաթներ չի պատմում, այլ եկել է ներկայացնելու այն իրատեսական ծրագրերը, որոնց առանցքում մեզանից յուրաքանչյուրի խնդիրներն են ու հոգսերը։ Գիտեք, շտորմ մարտը, երբ որ նշանակում է, բոլորը հուսով են ապրում, թե դեդ մարտը ինչ խելքի տեր է, ինչպես պետք է ղեկավարի, ինչ հարցեր պետք է ժողովրդի կողմից բարձրացնի, սպասողական վիճակի մեջ է մտնում։ Այսօր մենք ձեզ ձայն ենք տալիս, բայց դուք էլ պետք է մարտավարի աշխատեք, այս ծրումը չմոռանաք։ Եվ եկել այստեղ չեղած բաների մասին խոսալու, այլ եկել եմ ես նաև ներկայացնեմ Արման Սահակյանին, մարդու, որին ճանաչում եմ մոտավորապես 4-5 տարի, նա երկրապահների կողքը կանգնած հոգով երկրապահ մարդ է, ոչ եմ անում իմ ընկերներին, Շիրակի մարդը երկրապահներին, որպեսզի մեր ձայնը տանք Արման Սահակյանին, վստահ ենք, որ մեր ձայնը տեղ կհասցնի եւ մեր ուժով կարիքները կհոգա։ Մեզ պետք է մանդատ ունեցող մարդիկ, որոնք կարողանան քաղաքի եւ երկրի մատից ուժ հանել։ Եվ Արման Սահակյանը ոչ թե միայն սպորտին կամ Շիրակ միության ֆուտբոլային թիմն է պահելու, այլ ես բարձրաձայն ասեմ, որ հիմա իր ջանկերի շնորհիվ, իր ընկերների եւ ծանոթների շնորհիվ քաղաքում բացվելու է մոտ 1000-1500 աշխատատեր տրիկոտաժի եւ ուրեմն Գուրբան Ասկերյանի ոլորտը։ Մարդը բնութագրվում է ոչ միայն նրանով, թե ինչ է անում, այլև նրանով, թե ինչպես է դա անում։ Ավելի քիչ քաղաքական շաղակրատանք, ավելի քիչ հոգնեցնող խոստումներ, ավելի քիչ արդեն կատարված աշխատանքի բարձրաձայնում եւ արդյունքում ավելի մոտ հենց այդ խոստումներից հոգնած Գյումրեցուն։ Հիմնականում իր ծրագրերի գագաթնակետը երևի քաղաքի սպորտային պատիվը բարձրացնելն է, դրա ամենավառ օրինակը մեր մարզադաշտի վերանորոգումը, ուղղակի շատ հիացա, որպես Գյումրեցի հպարտացա, ես շատ կուզենայի, որ մեր խոշտանի մեծամասնությունը մի քիչ մագարտակով լիներ, ոչ կարողանային մաշտիկ կան այնտեղ, ոչ չեն կարողանում մի բաշնախադաշտյուկ կազմել, հեշտ անիծում են հայերենի։ Բարեկարգ եւ FIFA-ի չափանիշներին համապատասխանող ստադիոն, ոչ պակաս մեծ օգտակար գործողության գործակիցներ ունեցող ֆուտբոլիստներ, որոնց կգան փոխարինելու արդեն ֆուտբոլի սեփական ակադեմիայում պատրաստվող գյումրեցի ֆուտբոլիստները։ Չպետք է մոռանալ, որ Հայաստանի Հանրապետության նախագահ Հանրապետական Կուսակցության ղեկավար Սերժ Սարգսյանի անմիջական մասնակցությամբ է, որ Գյումրիում կառուցվում են բնակարաններ, եւ վերջապես մենք այլևս աղետի քոտի պարակապակցությունը չենք լսի։
250 միլիոն դոլար ներդրված է Ահետի գոտու բնակարանների կառուցապատման ծավալությամբ, ի շնորհիվ հանրապետական ուսադրության երիտասարդական սերսակցիանի։ Ընդհանուր առմամբ ներկայացվեց անցած մի քանի տարիներին տարբեր բնագավառներում հանրապետական կուսակցության իրականացված քայլերը, դրանց արդյունքներն ու շարունակական ծրագրերը, որոնք ամբողջությամբ ուղված են յուրաքանչյուր քաղաքացու հոգսերի թեթևացման ու կյանքի պայմանների բարելավմանը։ Հանրապետական կուսակցության ծրագիրը ներառում է մեր կյանքի բոլոր ասպարեզները։ Մայրաքաղաքը ուղղված մի ռախիտ գլուխ է ստեղծել 929 համայնքերը չի կարող պահել մայրաքաղաքին։ Այո, պետք է մայրաքաղաքը ներառվի։ Երկու նախարարություն պետք է գա ունի հավաքածուի մշակույթի նախարարությունը, կամ քաղաքաշինությունը, կամ սպորտ նախարարությունը, որը ևս մեզ համար շատ հանրապետական կուսակցության համար չկան երկրորդական խնդիրներ։ Հավակնոտ, սակայն իրական ու իրագործելի ծրագիր։ Պետք է հավատանք, որ մենք պետք է փոխենք, որ մեր ձեռքում է քո լույս ապագան, իմ Հայաստան։ Շնորհակալ եմ Աստված բոլորիս պահաբան, առաջ Հայաստան եւ հանրապետական կուսակցություն չի կարող իրարիցելու այս քաղաքացու Ազյան շունչնու ոգին յուրաքանչյուր տարի ապրիլի 27-ին մեծ բանաստեղծի ծննդյան օրը տարածվում են նաև Շիրազի տուն թանգարանում։ Այս տարի էլ բացառություն չէր ու թանգարանը մարդաշատ էր։ Մեծանուն բանաստեղծին ու նրա ստեղծագործությունները եւս մեկ անգամ հիշելու համար բանաստեղծի հայրենի քաղաքային եկել ոչ միայն գյումրեցի արվեստասերներ ու շիրազագետներ, այլև հյուրեր Երևանից ու Վանաձորից, ինչպես նաև բանաստեղծի դուստրը Անի Շիրազը։ Այս հանդիպումը ոչ միայն բանաստեղծի ծննդյան օրը, այլ նաև երկու նոր գրքերի շնորհանդես նշելու առիթ էր։ Ես կարծում եմ, որ բոլոր գյումրեցիների համար, ամբողջ հայ ժողովրդի համար այսօր մշակութային մեծ տոն է, որովհետև կայանում է Անի պոեմի շնորհանդեսը, կայանում է Հովհաննես Շիրազի մասին Վալոդյա Ավետիսյանի գրքի շնորհանդեսը, եւ դեռևս լույս չէին տեսել, նոր է լույս տեսել իմ Հովհաննես Շիրազ մենագրությունը։ Վլադիմիր Ավետիսյանի նպատակն է եղել գիրքը տպագրված տեսնել, որը իր մեջ ներառում է հետաքրքիր ու դեռևս չբացահայտված պատմություններ Շիրազի մասին ու ինքնատիպ հուշերի ժողովածու է։ Շիրազի այս գործերը անտիպ մնում էին տարբեր պատճառներով։ Մեր ժամանակներում մեր հրատարակությունները այդքան մեծ պետական հնարավորություններ չունեն գիրք հրատարակելու համար։ Այսօր գիրք կարողանում են հրատարակել նրանք, ովքեր ունենում են ֆինանսական միջոցներ։ Մենք ունենք այսօր 3 գիրք, չնայած երկու գրքի շնորհանդեսը 3-րդ գիրքը հետո կանենք։ Սամվել Մուրադյանի Հովհաննես Շիրազ Ա հադորը եւ Հովհաննես Շիրազի Անի պոեմը, որը 52 թվականին է ավարտել, բայց ցավոք սրտի նոր է տվում, յուրախություն մեզ նաեւ նոր է տվում, եւ Շիրազի ընկերոջ Վլադիմիր Ավետիսյանի Շիրազը ոգի է գիրքը, որը այսօր է տպագրվել, այսօր առաջին անգամ է ներկայանում ընթերցողներին, որի հովանավորը պետք է նշել, որ Սոս եւ Արման Սահակյաններն են, եւ մենք շնորհակալություն ենք հայտնում գիրքի հովանավորության համար։ Ինձ համար մեծ պատիվ է հովանավոր լինել մի գիրքի, որը նվիրված է մեր հանճարեղ Շիրազին։ Շիրազը ինչով է մնացել իմ հոգու մեջ առաջին տպավորությունը, երևի 5-6-րդ դասարանում էի, մեմից առաջի անգամ լսեցի հակված Անի պոեմից, եւ խիստ խորը տպավորվեց այդ խոսքերը, որ ամբողջ պոեմը զուգորդում է. «Տեսնեմ Անին ու նոր մեռնեմ, տեսնեմ Անին ու նոր մեռնեմ», եւ վերջում, որ ասվում է, որ «տեսնեմ Անին ու չմեռնեմ», ամբողջ տարիջը ոգևորված դա բարեց, եւ այդ մնաց իմ 11-12 տարեկան ժամանակվա հիշողության մեջ Շիրազը Անին տեսնելու եւ չմեռնելու այդ հանճարեղ խոսքով։ Եվ ընդամենը վերջերս մի երկու տարի առաջ, երբ բախտ ունեցա 12 օրվա ճանապարհություն կատարել Արևմտյան Հայաստանում, 30 հոգանոց մեծ խումբ Պատմության ինստիտուտի դրոյեն Նեմքոնյան Աշոտի գլխավորությամբ տեսանք մեր երկիրը, ուրեմն Անիում մի պայմանավորվածություն ունեին Հայաստանից
իմ ընկերներն էին եկել, իմ մոտիկ մարդիկ, որ ամենին մայր տաճարում պիտի կատարեին կրունկի արարողություն։ Ճիշտ նույն ժամին հանդիպեցիք եկողները, Ռանդիրյան Արթուրներ իր հարազատներով և Կարեն անսամբլի ղեկավար Գագիկ Կինոսյանը։ Այս երկու պատվարժան բարոնների պսակի խավորը դարձա Անիի մայր տաճարում։ Ուղիղ մեկ ժամ եկեղեցական արարողություն կատարվեց և այս ամբողջ ընթացքում հիշում էի Շիրազի խոսքը տեսնել, ամին ու չմեռնել։ Եվ իրան իմաստավորվեց իմ համար Շիրազի խոսքերը, ես այսպես եմ կնահատում տեսնել, ամին միակցալ Հայաստանի մայրաքաղաք ու չմեռնել։ Հանձնարարությունը խնդրեցի, որ ձեռագիրը տամ, կարդամ, հասկանամ, թե ինչ կրկի եմ հովանավորում։ Եվ մեծ հաճույքով հասկացա, որ այսօր գիրքը գալիս է լրացնելու այնպիսի էջեր, որոնք մեր ընթերցողին լայն հասարակայնությանը այդ ինչ է։ Սա իրականում մեծ նվեր է Շիրազասերների համար, քանի որ ինչպես նշեց բանասիրական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Սամվել Մուրադյանը, Հովհաննես Շիրազի ազգային գաղափարախոսությունն այսօր առավել քան անհրաժեշտ է նոր սերնդին։ Իմ մայր ազգին, թեգուզ ինքս մորպես ծնած լինեի, աստվածային ամբրոսների կաթով ծնած լինեի, ես լինեի թեգուզ ծնած, անմահությունն իմ հայոց, էլի պիտի պարտք մրայի, թեգուզ աստված լինեի։ Արման Սահակյանը աջակցել է Վալոդյա Ավետիսյանի գրքին, նրա միջոցներով, նրա հովանավորությամբ է լույս տեսել Շիրազի մասին վերջերս լույս տեսած լավագույն գրքերից մեկը։ Ես իհարկե ողջունում եմ նրանց կողմից այդ քայլը, որովհետև իմացա, որ նրանց մեկենասությամբ է հրատարակվել։ Ինչպես նշեց Սոս Սահակյանը, Գյումրիի հետ կապը և սերը դեպ Գյումրին դեռ վաղուց է եղել, և Սահակյանների ընտանիքի հաջողությունները մեծամասամբ կարելի է կապել Գյումրու և յոթվեր եկեղեցու զորության հետ, իսկ այդ կապը հետայսու ավելի սերտ է լինելու։ Ես առաջի հերթին մտավորական մարդ եմ և կարծում եմ, որ Գյումրին այդ իմաստով Հայաստանում առանձնանում է մտավորական լինելու իր տարավոր համբավով։ Այսօր մտավորական գյումրեցիները նախ ճիշտ կգնահատեն իրավիճակը, քանի որ Արման այսօր առաջադրված է պատգամավորության թեկնածու, ես առավել քան համոզված եմ, որ գյումրեցիները ճիշտ ընտրություն կատարեն։ Ես անձամբ ասեմ, որ քանի որ Գյումրին ճավախքի հետ համիջական սահմանակից է, ես հայրենասեր նվիրյալ մարդ եմ և իմ գործերի մեծ մասը նաև կապված են ճավախքի հետ, և առավել ևս իմ գործնեությամբ Գյումրին ու ճավախքը իրար կմոտենան, և այդ այսօրվա սահմանները միգուցե կամաց-կամաց թուլանան, անցողիկ լինեն, և մենք կտեսնենք կենցաղով, բնավորությամբ, ամեն ինչով մոտ Գյումրին ու ճավախքը, ոնց որ նախկինում են եղել Շիրակն ու ճավախքը, նույնպես առաջիկայում հավերժ հարևան ու հարազատ բարեկամություն։